Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծագույն նախագահ, կառավարության հանդիպի անդամներ, արտաքին գործերի հարգելի նախարար, հարգելի դիվանագետներ, պետական այրեր, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի հարգելի ներկայացուցիչներ. Շնորհավորում եմ բոլորիս դիվանագետի օրվա կապակցությամբ. Սա իսկապես կարևոր օր է մեզ համար, մեր երկրի, մեր պետության համար, և թույլ տվեք արձանագրել, որ հերթական այս օրը մեր դիվանագիտական համակարգը դիմավորում է բոլորովին այլ պայմաններում և այլ իրավիճակում։ Դիվանագետները մեր նոր իրավիճակում են նշում իրենց հերթական օրը, որովհետև հիմա Հայաստան ներկայացնող դիվանագետները կարիք չունեն օրեր և ժամեր անցկացնել տարբեր երկրներում բացատրություններ տալու համար, թե այս ընտրությունները քանի տոկոսով են կեղծվել, մյուս ընտրությունները քանի տոկոսով չեն կեղծվի, այս ընտրությունները քանի քայլ էր առաջ և քանի քայլ հետ, ով որտեղ, որ անկյունում, ում ինչի համար գնդակահարեց։ Եվ սա կարծում եմ կարևոր փոփոխություն է, որը արտահայտում է Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության ելույթը։ Եվ իմ հույսն այն է, որ այս փոփոխությունը ոչ թե կընկալվի որպես ավելի պակաս և ավելի ջերմեռանդ աշխատելու, այլ ընդհակառակը ավելի շատ, ավելի ոգևորված և ավելի մեծ եռանդով աշխատելու հրամայական, որովհետև այսօր Հայաստանի Հանրապետությունը աշխարհում ներկայացնելու բան ունի և այսօր Հայաստանի Հանրապետությանը լսելու ցանկությունը շատ ավելի մեծ է աշխարհի բոլոր կողմերում։ Եվ շատ կարևոր է արձանագրել այն փոփոխությունը, բովանդակային փոփոխությունը, որ տեղի է ունենում հիմա Հայաստանում կառավարման բոլոր համակարգերում, այդ թվում դիվանագետների շրջանում, որ պիտի տեղի ունենա։ Եվ մենք պետք է արձանագրենք, որ ինչպես ամբողջ կառավարությունը, այնպես էլ դիվանագետները ծառայում են ոչ թե կոնկրետ անձի, ոչ թե կոնկրետ իշխանության, այլ ծառայում են ժողովրդին։ Եվ այս առումով նույնպես մենք ուրիշ իրավիճակ ունենք Հայաստանի Հանրապետությունում, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը, կառավարությունը ձևավորված է ժողովրդի ազատ կամ արտահայտման միջոցով։ Եվ հենց այս առաջին օրվանից, որպես վարչապետ ընտրվելով, ես առաջնորդվել եմ այն կարգավարկածով, որ դիվանագետները, դիվանագիտական համակարգը մեր երկրում ամենակայացած պետական համակարգերից են, և մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի համակարգը իր կայունությունը և բնականոն զարգացումը, բնականոն գործունեությունը ապահովի։ Եվ այս պայմաններում բնականաբար ես ակնկալում եմ, որ Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչները, ընդհանրապես ողջ դիվանագիտական համակարգը պատշաճ ձևով ամբողջ աշխարհում կներկայացնի Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունները, և համոզված եմ, պատշաճ մակարդակով կծառայի Հայաստանի Հանրապետությանը և նրա ժողովրդին։ Եվ բոլոր այն դիվանագետները, ովքեր բաց են թողել քաղաքական հեղափոխությանը մասնակցելու պատահությունը, այսօր լավ առիթ ունեն մասնակցելու տնտեսական հեղափոխությանը և տնտեսական հեղափոխության ակտիվիստ լինել բարիս աշխատանքային և բովանդակային իմաստով, այսինքն ամբողջ աշխարհում դառնալ Հայաստանի Հանրապետության դեսպանը և Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող փոփոխությունների և այդ փոփոխությունների բովանդակության ներկայացման դեսպանը։ Այս առումով շատ կարևոր եմ համարում նաև Ղարաբաղի հարցում մեր առաջիկա անելիքները, որովհետև նախորդ մեր հանդիպման ընթացքում էլ ասել եմ, որ այս ընթացքում իմ ունեցած միջազգային շփումները բերում են այն եզրակացության, որ ցավոք սրտի շատ դեպքերում և շատ միջազգային ասպարեզներում կորսվել է Ղարաբաղի հարցի էության մասին պատկերացումը և ընկալումը։ Եվ առաջիկա մեր խնդիրներից կարևորագույնն է սա ըստ էության հետևական աշխատանք տանել, որպեսզի Ղարաբաղի հարց ասելով
միջազգային ներկայացուցիչները հասկանան այն, ինչ նկատի է առնվում եւ ինչպիսին է Ղարաբաղի հարցը իրեյության։ Մենք պետք է շարունակենք նաեւ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հետապնդման ուղղված քաղաքականությունը, եւ մենք հստակ արձանագրում ենք, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը գլոբալ անվտանգությանը եւ ցեղասպանությունների կանխարգելմանը մեր կարեւոր ներդրումն է, եւ մենք հարց ընդառնում ենք հենց այս տեսակետից։ Այսօր ես ուզում եմ շնորհակալություն հայտնելով մեր բոլոր դիվանագետներին իրեն ծառայության համար, հատկապես ընդգծել այն դիվանագետներին, ովքեր այս շրջանում աշխատում են անկայուն տարածաշրջաններում, անվտանգային բարդ միջավայրերում, մասնավորապես Օրին հարգանքի արժանի Հալեպում մեր գլխավոր հյուպատոսության անխափան աշխատանքը, չնայած նրան, որ շենքը ենթարկվել է հրթիռակոծության։ Նույնը պետք է ասել Բաղդադում մեր դեսպանության վետ նվիրյալ գործունեության մասին, չնայած այդ երկրում տիրող վտանգավոր իրավիճակին։ Անշուշտ մեր արտաքին քաղաքականության արժեք դրված խնդիրների հաջողությամբ իրագործումը կախված է մեր արտաքին գործերի նախարարության ողջ անձնակազմի, այդ թվում արտերկրում մեր դեսպանությունների և հյուպատոսությունների միահամուռ աշխատանքից։ Ուստի, հարգելի դիվանագետներ, ևս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ և ցանկանում ստեղծագործական նոր մոտեցումներ, որովհետև մեր արդի ժամանակները ստեղծագործելու և նոր հաջողությունների հասնելու լայն հնարավորություններ են տալիս, և ձեզ բոլորիդ մաղթում եմ նորանոր ձեռքբերումներ, իշահ և իբ բարօրություն Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և հայ ժողովրդի, և պարոն Մնացականյան, ձեզ անձամբ մաղթում եմ հաջողություններ այս դժվար և բարդ, ինչպես ընդունված է ասել, կոլեկտիվին առաջնորդելու գործում։ Նաև ուզում եմ իմ գնահատանքի խոսքը ասել Երրորդ Հանրապետության արտաքին գործերի բոլոր նախարարներին, իրենց ներդրման համար, իրենց ջանքերի համար, պարոն Ռաֆի Հովանեսյանն է այստեղ ներկա, պարոն Վահան Փափազյանն է այստեղ ներկա, նախարարներից այլևս ներկա, մյուսների, այո, բոլորին ուզում եմ իմ գնահատանքի խոսքը ասել այն ջանքերի համար, որ նրանք ներդրել են Հայաստանի դիվանագիտության, դիվանագիտական համակարգի կայացման համար, բոլոր ներկաներին և բացականերին, ովքեր ընդհանրապես որևէ ներդրում ունեցել են այս կարևոր պետական ծառայության կայացման համար, և բոլոր նրանց, ովքեր նոր գալիս են նոր սերնդի ներկայացուցիչներին լավագույն ավանդույթների վրա կառուցելու նոր և բարձրակարգ դիվանագիտական ծառայություն Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհավոր դիվանագետի օրը։